Այս անգամ կխոսանք մի բանի մասին, որը գտնվում է ինչ-որ մի տեղ։ Ու այդ հանդիպում հրաշալի մարդկանց շարքի հաջորդ, ասենց ասած, մասնակիցը կլինի մի մարդ, ով Բյուրականում մի ֆանտաստիկ հնարավորություն է ստեղծել բոլոր գուրմանների համար։ Այդ մարդու անունն է, արդեն շատերը իմացան, իմ հրաշալի ընկերն է ասել իր տեղը Եվան։ Արթուր Մնացականյան, այո, Մնացականյան, Գաստրո Յարդ։ Ուրեմն գնում ենք Բյուրական, գնում ենք Օրգովի ձորի խաչմերուկ, այդտեղից շարունակել չենք անում, այլ թեքվում ենք ձախ։ Երևի ձախ ուղիղ է ինքը, բայց աջ վերև գնում է Անտառուտ։ Հետո գնում ենք Մնացականյան Գաստրո Յարդ, այնտեղ մի քիչ գնում ենք, մանկական խաղահրապարակ է ձախի վրա։ Ու ասենք, չգիտեմ, ինչով եք ման գալիս, Մնացականյան Գաստրո Յարդ։ Գինու ճանապարհորդություն առաջարկում միշտ Արտուրը ու սենց հոգեկան բավարարության, անցյալի ու ներկայի ճանապարհորդության, լավ որակով բաժակաճառերի, մարդկային անքննադատ ուղիղ շփման սենց միջավայրում է հայտնվում մարդը։ Ավելին ասեմ, այդ ույուտ փոքրիկ հարմարավետ տարածքը, որը որ դուք մտնեք, ձեզ կթվա, թե մեծ գինետան եք։ Ու այնքան հոգի կա այդ ամեն ինչում, որ ովքեր որ ոչ թե գնում են անցնելուց մտնեն, այլ ուղղակի կարելի է գնալ այդտեղ, այդ տեղը այդքան արժի, հա։ Ես նշում կկատարեմ, եթե ստացվեց, որովհետև ոնց որ իրենց բոլոր բաները աշխատում է, այդ նշումները, գեոտվյալները, ու դուք հանգիստ նախօրոք զանգում եք մարդկային բարձր որակի, այնպես որ ձեզ VIP եք զգում, կապ չունի դուք ինչ եք ծախսելու, ինչ եք ուտելու, ինչ չեք ուտելու։ Նշանակությունը արդեն ճիշտ գինի, բացառիկ ճիշտ գինի սիրող, գինու երանգները սիրող և որակյալ մարդկանց ճանաչելու ցանկություն ունեցող գուրմաններին, հա, մնացածը արդեն Բյուրականում։